ստանալու։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2024 թվականի փետրվարի 24-ին կույս համաստեղ հովանավորության տակ տեղի ունեցող լիալուսնի ժամանակահատվածում ձուկ համաստեղության տակ ծնված մարդկանց։ Սիրելի ձվներ, լավ էներգիա, լավ էմոցիաներ, լավ հաղթանակներ, ջերմություն, շնչելու հնարավորություն։ Գիտեք ինչ, ոնց որ մեր սիրելի ձկները երկար ժամանակ ոնց որ ջրի այն մասում են, որտեղ որ թթվածինը քիչ է, եւ իրենք ինչ որ շնչելու հետ կապված, շարժվելու, գործելու հետ կապված խնդիրներ ունեն։ Այս ժամանակահատվածում ձեզ ցույց է տալիս, որ դուք ոչ թե միայն ջրի մակերեսի վրա եք լինելու, այլև թռիչք եք ունենալու, եւ այդ թռիչքի ժամանակ լիաթոք շնչելու, արտաշնչելու հնարավորություն, նպատակների իրականացում, երջանկություն։ Այն ձկները, ովքեր որ ամուսնացած չեն, իրենց կյանքի մեջ մտնելու է այնպիսի մարդ, այնպիսի մեկը, որ լինելու է իր կեսը, որի հետ ինքը զգալու է, որ համատեղ ապրելը երջանկություն է, որովհետև այդ մարդը լցված է ձեր հանդեպ սիրով, լցված է ձեր հանդեպ մեծ համակրանքով։ Սիրելի ձկներ, այս լիալուսնի ժամանակահատվածում ձեր մոտ նպատակների իրականացում է, անձնական խնդիրների, ֆինանսական խնդիրների լուծման, լուծվելու ժամանակահատված է։ Ահա ինչ է սպասում 2024 թվականի փետրվարի 24-ին կույս համաստեղության հովանավորության տակ տեղի ունեցող լիալուսնի ժամանակահատվածում կենդանակերպի յուրաքանչյուր նշանի։ Սիրելիներս, գրանցվեք իմ ալիքներին, գրանցվեք, իմ ալիքները գոյություն ունեն YouTube-յան ալիքներում, Facebook-յան, Одноклассникում, Telegram-ում, Կոնտակտում, Instagram-ում, TikTok-յան ալիքներում։ Գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այսքանը, սիրելիներս, հաջողություն, ցտեսություն։